Alexander ու Սանտր Յուսեն։ Ահա, ամենամեծն ու քերիսը։ Ասի իմ դեդեի եղբայրն է, Հակոբի եղբայրն է։ Ամենամեծ եղբայրը, ասի Գրգորին ամենամեծն է։ Այո, Սանտր Ալեքսանդր։ Իր դղանը Թորոս, մեծը։ Ամենամեծը Թորոսն է։ Հա, հաջորդն է Աբրահամ, Աբրահամը։ Ահա։ Ասի մամասի է Մարին։ Հրանտը որ Լիբանան մահացա, իսկ Մեհրանը Բրազիլ մահացա, Բրազիլ քնած։ Մեհրանը։ Ասանանսը որ անունը Մարի է, Մայրամ է, բայց Տիրազգս են եղել։ Այդերը միշտ կարմիր է ստանում։ Ասի որտեղից է, ասի որտեղից է։ Ասի գամ դամա Տիրազը որտեղից է։ Բերաջիկ։ Բերաջիկ։ Բերաջիկ են, այո։ Բերաջիկ են, Տիրազեն ընդանիքնա։ Մեզի կանոնի գաբունի։ Հիմա։ Հիմա ասես, այո, բոլոր։ Մամայիս քերին։ Մերուն քույրիկի անունը Մարիա Փաստոն։ Այո, Մարի։ Սանտերն էլ Սանտեր Ալեքսանդր։ Ալեքսանդր, Ալեքսանդր Մակեդոնացի։ Այո, մեզն Ալեքսանդր, այո։ Եվ ինքը ասանք հաղթանդամ Երևա եղբայրների մեջ, չէ՞։ Չեմ դեսա, չեմ գիտեր։ Հա, չեմ գիտեր։ Դերևս ամենա, այո, դերևս ամենա մարդու։ Ուրեմն իսկ քույրերը, քույրերը երեք եղբորը իմացան։ Դուք ավելի գիտե, դիկա որը փոլորը։ Եվ աննն է իշտե։ Օտովիսիր։ Օտո Օտոբիբին է, Խաթուն բիբին է, Մայրամ բիբին եւ Սեմա բիբին։ Մայրամ բիբին մեր կովը գնստեր։ Դունին կովը։ Իսկ Սեմա բիբին քիչ ման ավելի վար։ Էսի Ավստրալիա։ Չէ, Հալեպում, հա։ Մեզնիկ եղածած են։ Իսկ բանը նա Խաթուն բիբինան մեզն նորեն քիչ ման վար գնստեր։